Վերջին զանգ հեռուստասերիալում Աննան վճռականությամբ շնչող մի պահի մեջ Հենրիին հայտնում է, որ վերջապես ասել է Անգելինային ողջ ճշմարտությունը։ Բառերն ունեն ազատագրող ուժ։ Երկար ժամանակվա ծանր բեռը ի վերջո ընկել է։ Աննան զգում է, որ այս կերպ վերջ է դրել այն դժոխքի նման իրավիճակին, որում բոլորն էին հայտնվել, մոլորվելով ստերի, լռության ու կեղծ ճշմարտության մեջ։ Հենրին լսում է մորը ու նրա ներսում ծագում է մի զգացում, խառնված ցավից ու թեթևությունից։ Նա իհարկե անհանգստանում է Անգելինայի ապրումների համար, բայց միևնույն ժամանակ ուրախ է, որ այժմ Անգելինան վերջապես կհասկանա, թե ինչու ինքը փախավ իր իսկ հարսանիքից։ Չէ՞ որ այդ պահին թիկունքում ճակատագրական գաղտնիք էր բացահայտվել և ոչ թե դավաճանություն։ Այժմ հարաբերությունները կարող են վերականգնվել արդեն հստակության ու մերկ ճշմարտության հենքի վրա։ Հենրին Միքոյի և Ֆաինայի ներկայությամբ էլ հայտնում է, որ Անգելինան արդեն գիտի ամեն ինչ։ Այդ խոսքը Միքոյի համար դառնում է ահազանգ։ Նա չէր ցանկանում, որ այս պատմությունը գնա հեռու, որ այս խճճվածությունը դուրս գա իր վերահսկողությունից, որովհետև եթե բացահայտվեն բոլոր գաղտնիքները, ապա իր կառուցած պատմությունը կփլուզվի, իսկ այն իրական ճշմարտությունը, այն, որ նա թաքցրել էր բոլորից, ի վերջո կբացահայտվի։ Քիչ անց Աննան վերադառնում է տուն, բայց նրա վերադարձը խաղաղություն չի բերում։ Միքոն, լցված դժգոհությամբ, մեղադրանքների տարափ է թափում նրա վրա, բայց Աննան այլևս լռելու կամ զղջալու ընտրություն չունի, նա կանգնած է իր ճշմարտության կողքին։ Նա գիտի, որ ասելը ճիշտ էր, որովհետև եթե նա լռեր, դա կնշանակեր շարունակել ապրել խավարի մեջ։ Իսկ Լիլիթը նրա ներսում տարիներով նստած պատրանքը սիրո մասին հիմա դարձել է մոլուցք։ Սոսը հոգնած անվերջ կրկնում է, որ Լիլիթն արջի պես նույն երգն է երգում մեղրի մասին, իսկ ինքը խեղդվում է այդ անիմաստ կրկնություններից։ Լիլիթը շարունակ հարցեր է տալիս, ճնշում, խնդրում, մեղադրում, մի հարց միայն ծամելով նորից ու նորից։ Դու երբևէ սիրել ես ինձ։ Իսկ Սոսը ձանձրանում է ոչ թե խոսելուց, այլ անիմաստությունից։ Իսկ մինչ այս բարդ հարաբերությունները հասնում են նոր բախման եզրին, Սոսի միջամտությամբ Սեմը ազատ է արձակվում։ Արամը ոգեշնչված գնում է նրան դիմավորելու։ Նա շատ ուրախ ուղեկցում է Սեմին տուն։ Մերին եղբորը տեսնելից շատ է ուրախանում, նրանք գրկախառնվում են, հուզվում, ուրախանում։ Այսքան ծանր օրերից հետո վերջապես առաջին անկեղծ ժպիտը։ Վերջ հուսանք, սրանից հետո Արամի ու Մերի սիրո պատմությանը այլևս ոչ մի խանգարող խոչընդոտ չի լինի։ Իսկ այս ընթացքում Անգելինան մենակ է մնում իր իսկ ճակատագրի խավարում։ Գլուխը ծանր, քայլերը անկայուն։ Նա թափառում է փողոցով, իր մեջ պտտելով այն անհավատալի ինֆորմացիան, որ ստացավ քիչ առաջ։ Ինչպես եղավ, որ մեկ րոպեում փոխվեց ամբողջ կյանքը։ Ոչ միայն ծնողները չէին իր կենսաբանական ծնողները, այլ Հենրին էլ իր եղբայրն է։ Հիմա նրա ներսում միայն մեկ ցանկություն է՝ տեսնել Հենրիին։ Միայն նա կարող է այժմ հասկանալ իրեն այդ ցավի մեջ։ Եվ ահա նրանք հանդիպում են։ Ու դա դառնում է նրանց երբևէ ունեցած ամենահուզիչ հանդիպումը։ Երկու հոգի կապված մտքով, սրտով, բայց բաժանված ճակատագրով։ Ու Անգելինայի մարմինը այլևս չի դիմանում։ Նրա ինքնազգացողությունը կտրուկ վատանում է։ Մի քանի վայրկյան և նա ուշագնաց է լինում հենց Հենրիի աչքի առաջ։ Հենրին խուճապահար խառնվում է իրար, կորցնելով հավասարակշռությունը, վերահսկողությունը։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Անգելինան տուն վերադառնալուց հետո։ Արդյոք կխոսի ավագի հետ և կասի, որ արդեն գիտի ճշմարտությունը։ Գրեք մեկնաբանություն։ Նկարահանման ենք։ Գիշերային դրսի տեսարանա, ինչ որ բան մեզ միշտ խանգարում է։ Լավ։ Անձրև է գալիս։ Ես քեզ եմ սիրում։ Չէ, լավ ինչի խանգարում, երջանիկ երգում է մարդը։ Քեզ եմ կարոտում։ Տուն տեգինանք ուղղակի։ Արդեն գտանք չէ։ Ինչ բան։ Հոպ։ Ագեցի ու դուրս եկա։ Բա, տեսնում եք մեջքիս հետևն ինչ էր կատարվում։
Էսա։ Մենք չէինք ուզում։ Ես անձամ Էլմի։ Դու ուզում ես, չէ՞։ Գիտեմ։ Անակ եմ։ Շատ։ ինքս սպասում էր։ Եկել ենք նկարահանման։ Չէ՞ ձերցրով։ Իհարկե։ Վաղուց չկայինք։ Բա։ Նենց որ Դիտեք մեզ։ համարը թե արդեն մոռացան մեզ։ Չէ, չէ, որ մոռանալ։ Մեզ Մեզ մոռանալ չի լինի ձերցրով։ Քանի որ առաջին ստորիում մեր ընտանիքը կիսատ էր, մեր մայրը բունտ էր։ Անում ասում էր ուր եք առանց ինձ նկարվել։ Հիմա մենք ամբողջ համալրված ընտանիքով մեր հետևորդներին պաչիկներ ենք ուղարկում։ Վերջ, մենք ամբողջ ընտանիքով ենք այսօր։ Այո։ Ումիստ լինելու։ Այո։ Երեխեք ջան, քանի որ Հենրին եւ Անգելինան բաժանվեցին, վերջնականապես դե չեն կարող միասին լինել։ Յանան ոնց որ էլի գործի անցել։ Ուզեք չուզեք։ Գործն էլ է դա։ Հիմա ինչ անեմ։ Տենց ասում եք հալալի հետ լավ զույգ ես, բայց մի խոսքով դե շատ հետաքրքիր սերիաներ են սպասվում, այնպես որ մնացեք մեզ հետ։ Նկարահանման ենք ընկերներ։ Գաս մեզ։ Քիչ էի կոմը, բայց կա։ Ո՞ւն ստացվել, մի հատ կտրի ուտենք տեսնենք համով, հա։ Տեսքի նման։ Լավ, ստոպ։ Արտս մի կադր է։ Ընենք լավ կտրվեց, ընենք սիրուն, Այդ երևա որ թարմա, թե չէ։ հարմա բայ։ Հա, թարմա։ Որ սրամշեցը Հասկացում եք, երեխեք։ Չորսորվա Վերջին զանգ հերոստասերիալին չէի սպասում։ Համեցեք։ Դե վերջել ենք ռում տուր անենք։ Այո, իմ սենյակը ձեզ ցույց տամ։ Ինչ գաղտնիքներ կան, որ կադրով չի երևում։ Տակ սկսած սցենարներս են, ավակի տան համար այսօր այսքան տեսարաններ ունենք նկարվելու։ Դժվար։ Ստեղ իմ շորերն են, հիմա պիտի փոխվեն, որպեսզի տեսարանը նկարենք այդ շորերով։ Ցույց տամ ամենակարևոր պինգվինը, որ տեսարանով մենք դեն ենք նետել, հիշում եք։ Բայց ստեղը ամեն անգամ նկարելուց հանում ենք կադրից, որ դուք չտեսնեք։ Դինում եմ գրիմ, սա մեր ռեժիսորսկի սցենարն է, Գայուշի։ Ստեղ ունեմ իմ գրիմի պարագաները։ Այստեղ մենք ունենք եւս մեկ գաղտնի սենյակ, որ դուք երբեք չեք տեսել։ Լոգարանն է։ Սպահարանում ինչ ունես։ Սպահարանում ոչինչ չունեմ։ Ինչ չի, միշտ դասը բացում եմ ինչ-որ բան եմ անում, ինչ վարից ոչ մի բան։ Ես կբաց